Միակը մարզում, երկրորդը հանրապետությունում, խոսքը Գյումրիում նորաբաց ներառական խաղահրապարակի մասին է։ Հարմարեցված խաղերի այս համալիրն առանձնահատուկ է, նախատեսված է նաև հաշմանդամություն չունեցող երեխաների համար։ Խաղահրապարակը կապահովի երեխաների ժամանցը, ֆիզիկական զարգացումն ու հասակակիցների հետ շփումը։ Եվ հասարակությունն է կամաց-կամաց պատրաստվում ներառելու խնդիրներով երեխաների եւ երեխաները միշտ էլ ավելի պատրաստ են դուրս գալ հասարակություն։ Տասնմեկամյա Սևակը խաղահրապարակի բացումից առաջել է եղել այստեղ։ Ամենից շատ ճոճանակն է հավանել, այն հարմար է, ինքնուրույն կկարողանա ճոճվել։ Հա, հարմար է։ Շատ լավ է։ Ամենուր, եթե հնարավորություն լինի, կգամ։ Հարմար է շատ, օրինակ ինձ շատ եկավ այս խաղահրապարակը, ու ես ուզում եմ, որ ամենուր կգամ մեր երեխաներով, շատ հավես է։ Խաղահրապարակից կարող են օգտվել հնաշարժողական, տեսողական և լսողական խնդիրներ ունեցողները։ Խաղերը հատուկ են ընտրվել, որպեսի համապատասխանեն բոլորին։ Նախատեսված է բրայլյան այբուբեն, որով նրանք կարող են շոշափելով տառերը սովորել, եթե դեռ չգիտեն։ Նաև ներկայացված է ժեստեի լեզվի այբուբենը։ Ծրագրի իրականացումը 2014-ին նախաձեռնել է Ագաթ կենտրոնը, ֆինանսավորել է միավորված ազգերի կանանց գիլդիան, որի կենտրոնակայանը Վիեննայում է։ Խաղահրապարակի կողքին շուտով ֆուտբոլի դաշտ կհիմնվի։ Նախաձեռնության հեղինակները հույս են հայտնում, որ կկարողանան Գյումրիում ևս մեկ այսպիսի խաղահրապարակ հիմնել։ Նազել Եղբակյան, Խաչատուր Գևորգյան, ժամը դրատվական։